Έτσι λέουν ζωνή, ρε βυσχολή, μη άτσιλ. Λαβ, ես գնում. Չէ, Մովան, բերտի չիսեց մի անգամից վեր կացար. Գորջան, մորացել էի, պայմանավորվածություն ունեմ. Շատ կարևոր. Ավելի ուշ կգամ, լավ? Ստեղ մի բան են չի, Մամջան, բայց դա Ալբերտն էլ չի ուզում խոսել։ Դու էիր, թող ձերքս, թող, գող, կեղտոտ, գող, Արման, սպասի։ Անկեր Պետրոսյան, էդ ինքնա, ես տեսել եմ, որ ինքնա։ Արման, էսպես չի կարելի։ Իսկ գողություն անել կարելի է։ Չէ, իհարկե չի կարելի։ Դու իմ մամայի դրամապանակը տարար, դու իմ ձեռից գողացար, որտեղ ես պահել, հա՞։ Արման։ Բայց ընկեր Պետրոսյան։ Արման, թույլ կտաս ես տղայի հետ առանձին խոսեմ։ Լավ, խոսեմ։ Հետո քեզ ամեն ինչ կպատմեմ։ Լավ։ Գումարը հավաքի ու գնանք այնտեղ նստենք։ Բան չստացվեց, Մարկ։ Ինչ է համար։ Դե, շատ վատ վիճակում հայտնվեցիր։ Ինքը սուտ է ասում, դենց բան չկա։ Իսկ ինչու է ինձ թվում, որ դու ես ստում։ Ու գիտես դա ինչպես եմ զգում։ Ինչպես։ Դե, երբ ստում ես, աչքերդ մի տեսակ ավելի թաղծոտ են դառնում ու քեզ մատնում են։ Դենց բան չկա։ Իսկ այդ դեպքում որտեղից գիտեմ, որ ստում ես։ Բարև։ Արա, այս երկու ժամը սպասում եմ քեզ, ուր ես չկաս։ Արա, դու վաբչե պետի չգայ, որ ուզում ես իմանաս։ Ինչի՞։ Այն օր լավ խափիր թռար, հա։ Չխափեցի թռա, դու ասիր կրուտիտ կլնեմ աղջիկը, հետո ասի արդ չկա։ Գնացինք դե կրուտիտը միամիտ փչացավ, չէ՞։ Բայց ես դե ի՞նչ մեղավոր եմ։ Արա, լավ էլ աշխատում ա։ Արդա գիտես ինչ եմ մտածում։ Ինչ ես մտածում։ Արա, իր կյանքից կեսը գնաց։ Բախպեր ջան, հիմա հասկանում ես ինձ, քեզ ի՞նչ կար։ Այն վաղթ նասկուտ գույները ավտոյդ գույնի հետ էիր բրնստում, նստում էիր ու տենց քոջոգելով կայֆավատ էիր էլ լինում։ Արտակ, գիտես ինչ եմ մտածում։ Ինչ ես մտածում։ Դե, հորս փողերն ու ոսկիները մեր մոտ ա, չէ։ Հա, ասում կարելի այդ բիզնես դնել։ Բայց ի՞նչ բիզնես։ Դե, ոսկիները մոտս ա, տանենք լոմբարդ, տենանք ինչքան փող են տալի, դրանից ելնելով կմտածեք ի՞նչ բիզնես դնենք։ Արա, բայց կարող ա պրոբլեմներ ունենալ։ Արա, ինչ պրոբլեմ պետք ունենանք, այ աղբեր։ Something.
Ինչպես տեսնում եմ, Արմանը քեզ էլ հետ պատահեց։ Ինչ? Դե Արմանը իր սիրած կնոջ համար ոչինչ չի խնայում։ Սիրում է, որ գեղեցիկ ու կոկիկ են հագնվում։ Երևում է, որ քեզ համար էլ Արմանը չի խնայել։ Ըստ ընտրածը հագուստ։ Չգիտեմ քեզ մոտ ո՞նց։ Բայց տարբերություն քեզ իմ ընտրած հագուստի համար ես ինքս եմ վճարում։ Գիտես, առհասարակ երբ տղամարդը սիրում է կնոջ, ոչինչ չի խնայում։ Երևի Արմանին լավ չես ճանաչում։ Քեզ տեսնելով հասկանալի է, որ քո վրա ուշադրություն էլ չի դարձում։ Լսի, ես քեզ թույլ չեմ տա։ Ինչ։ Որ վիրավոր է։ Գիտես, մի քանի օր առաջ դու ինքդ էիր ինձ խնդրում, որ երեխա տանհայր չմեծանա։ Ճիշտ ես, բայց դա մի քանի օր առաջ էր։ Իսկ հիմա Արմանը իմ կողքին է, մեզից ուր պիտի փախնի։ Լավ, չեմ երկարացնում։ Ես շտապում եմ, ցտեսություն։ Հայ Լիլի, ինչ ա եղել, ինչ ես մտածում։ Կարոտել եմ երեխեքին, գիտես։ Ամենուր տեսնում ես երեխեքին ու էլի կարոտել ես։ Դե տես նկատի չունեմ, լուսո։ Բա ո՞նց նկատի ունես, Լիլո։ Դե նկատի ունեմ, որ կարոտել եմ մեր քեֆը։ Ինչով ես սր, չէ։ Շատ հավես էր։ Խի այդ մեր որնի քեֆնա վատանցեք, որ։ Դուս մի միտք ունեմ։ Ինչ միտք։ Ուզում եմ մի հետաքրքիր ու արտասովոր բան կազմակերպենք։ Ու ի՞նչ։ Ի՞նչ, դե ցենց ոտի վրա չեմ կարող ասել։ Ուզում ես արի գնանք միտեղ նստենք, ասա։ Լավ, ու ասեմ, որ մեզ թուղթ ու գրիչա պետք գալու։ Վայ Լիլո, արդեն հետաքրքրությունից մեռնում է։ Լուրջ եմ ասում, նենց հավես բան եմ մտածել։ Դե ասա։ Իրչև չգնանք, չնստենք, բան չեմ ասում։ Արի, այ հոգի առ, արի։ Ախպերքի դիվոսկիները գործած ողցածա, բայց այդպես բաներ չկա մեր մոտ, էլի, մեր մոտ սաղ ուրենքովա։ Ստորալ եմ։ Այսօր պատմական նորացավը տանեմ։ Հիմա ինչ, սրանով սպը ես բացը։ Սպը ինչ գիտեմ, աղբեր ես, այս կարևորը ձերները սպող կա։ Հիմա կմտացենք ինչ բացենք։ Գնացինք։ Գնացինք։ Մարկ, ուզում եմ քեզ մի պատմություն պատմեմ։ Ես պատմություն լսելու հավես չունեմ։ Բայց ամեն դեպքում ուզում եմ պատմել։ Վստահեմ, որ քեզ կհետաքրքրի։ Պատմությունս մի փոքրիկ տղայի մասին է, ճիշտ քեզ նման։ Նա էլ սիրում էր ուրիշների գրպանները դատարկել։ Բայց մի գեղեցիկ օր այնպես է ստացվում, որ նրա հանդեպ այնպես են վարվում, ինչպես որ ինքը։ Այսինքն, իրեն են թալանում։ Բայց ո՞նց։ Հետաքրքրեց։ Լավ, լսիր պատմ։ Ջան, հիմա կասես, թե սենց մի 10 րոպե էլ պետք է սպասեմ։ Լավ, Լուսնյակ, ուզում եմ մի հետաքրքիր ու արտասովոր բան կազմակերպենք։ Ինչ։ Դե չգիտեմ, մի հետաքրքիր մի բան, ասենք դիսկոտեկի պես, բայց ոչ դիսկոտեկ։ Այսինքն, Լիլ, ինչ ես ուզում ասես։ Դե երեկոյան կհավաքվենք, կպարենք, ուրախանանք ու տենց ավելի ժամանակ կանցկացնենք։ Հա, դե քո ուշքումիկն էլ պարելն է, չէ՞։ Լուս, բայց ինչ վատ բան կա պարելու մեջ, մեկը դու չես սիրում պարել։ Սիրում եմ։ Դե վերջ պարի մրցիդ կկազմակերպենք, կպարենք, ուրախանանք ու տենց հավես ժամանակ կանցկացնենք։ Դու ուզում ես հաղթես, հա, ոնց հասկացա։ Դե չէ, ուղղակի հետաքրքիր կանցնեմ։ Լավ, բա դու այդ ո՞տեղ ես պատկերացնում։ Դե չգիտեմ, դուս ինչ-որ մեկի դաչայում կամ բակում, կամ հենց դպրոցի բակում կկազմակերպենք, գիտես, երբ երբ երեկոյան հովն ընկնում, հա, այդ ժամանակ լավ երաժշտություն կմիացնենք ու կպարենք։
ասենք արտասովոր դիսկոտեկա, այո։ Լիլ, գիտես, մտքովս հայտնի մեջ շատ լավ բան անցավ։ Սպասեք, դու գրիցանը։ Մարկ, դու հիմա հայտնվել ես մեր պատմության հերոսի տեղում։ Ու գիտես, եթե շատ ցանկանաս, կփոխես ճակատագիրդ։ Չեմ կարող։ Ինչու՞։ Արդյոմ ինձ գծեցի։ Արդյոմն են տղանա, որ են օրը տեսա։ Հա։ Իսկ Արդյոմի հետ որտեղ ես ծանոթացել։ Դե փողոցում ենք ծանոթացել, այն ժամանակ ուրիշ այգում էինք։ Հետո մլիցեք եկան մեր տղեկից երկուսին բռնեցին։ Հիմա մի շաբաթ է այս այգում ենք աշխատում։ Արդյոմն էլ ինձ պաշտպանում է։ Չի թողնում, որ նեղացնեմ։ Իսկ ես ո՞վ եմ նեղացնում։ Դե ինքը ինձ պաշտպանում է, ասեմ։